Այս պայդրությամբ ունենք 316 ծանր վիճակում գտնվող քաղաքացի, 53 ծայրահեղ ծանր վիճակում գտնվող քաղաքացի և 17 թոքերի արհեստական օդափոխության սարքերի միացված քաղաքացի, և որպիսի մենք կարողանանք իրավիճակը պահել կառավարելի և չունենանք դեպքեր և մեր քաղաքացիները զրկված կլինեն ինտենսիվ թերապիայի բուժօգնությունից, մենք շարունակում ենք ծավալել մեր հիվանդանոցային մահճակալային ֆոնդը հատուկ ինտենսիվ թերապիայի գծով և մոտակա 1-1.5 ամսվա ընթացքում կունենանք ևս 100 մահճակալ ինտենսիվ թերապիայի, դրանցից 50-ը կլինի առողջապահության նախարարության Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում և 50-ը Էրեբունի բժշկական կենտրոններում որպես ամենամեծ և բազմապրոֆիլ բժշկական կենտրոններ, դա կարևոր է այնքանով, որպեսզի օգնությունը լինի համապարփակ և բոլոր մասնագետները տեղում լինեն։ Այս պահին էլ բազմաթիվ բժշկական կենտրոններ ներգրավված են պրոցեսում և գրեթե բոլոր վերակենդանացման բաժանմունքներում առանձնացված են հատվածներ կորոնավիրուսով պացիենտների համար, ի գումարած նրան, որ մենք ունենք առանձնացված բժշկական կենտրոններ։ Եվ այս համատեքստում շատ կարևոր եմ նորից համարում կոչը մեր քաղաքացիներին պահպանել բոլոր կանոնները, որպիսի որևէ մեկը մեզնից, մեր հարազատներից չհայտնվի այնպիսի վիճակում, որ կարիք ունենա ինտենսիվ թերապիայի բաժանմունքում բուժօգնություն ստանալու, քանի որ դժբախտաբար ոչ բոլոր դեպքերն են իհարկե հնարավոր լինում փրկել և մենք 3 ռեկորդային վատ ցուցանիշ ենք ունեցել 15 մահ, որ մենք չենք կարողացել փրկել դժբախտաբար։ Բժիշկները իհարկե 24 ժամյա ռեժիմով պատրաստվում են և կատարում են այդ բուժօգնությունը, սակայն միշտ չի, որ հնարավոր է լինում փրկել կյանքը, հենց դրանով այս հիվանդության ծանրությունը, այսինքն չկա երաշխիք, որ որևէ վարակված անց, չնայած որ շատ ենք նշում, որ ասիմպտոմ դեպքերը մեծամասնությունն են, չկա որևէ երաշխիք, որ նույնիսկ առողջ և երիտասարդ քաղաքացին 100%-ով դուրս կգա դրական ելքով։ Եվ նաև մի հավելում եմ ուզում անել և տեղեկատվություն տրամադրել, դու գիտեք, որ վերջին օրերին մենք ասիմպտոմ դեպքերը բուժում ենք պոլիկական համակարգում, սակայն դա լինելով կարծես թե նոր մի գործառույթ նրանց համար, որոշակի լարվածություն է առաջացրել մեր քաղաքացիների և առողջության առաջնային պահպանման օղակի միջև, և ես ուզում եմ կոչ անել, որպեսզի հայտնաբերված դժգոհությունները, թերությունները, բողոքները հրատապ կերպով հաղորդվեն առողջապահության նախարարության թեժգից 8003 համարը, որպեսզի մենք կարողանանք արագ արձագանքել և չունենանք որևէ բաց թողնված դեպ, որևէ պացիենտի առողջական վիճակի վատթարացում, և աստիճանաբար շտկելով թերությունները, պոլիկական համակարգը ամբողջությամբ լծենք այս գործին, ամենօրյա ռեժիմով առողջապահական համակարգը շարունակում է աշխատել և օր-օրին նոր ուժեր են ներգրավում այս պրոցեսում։ Շնորհակալություն։